Քանաքեր Զեյթուն վարչական շրջանում 21-րդ անգամ այսօր էլ տարարվեց գտության խոհանոցի վերաբացումը, այս անգամ գերմանական կարմիր խաչ կազմակերպության հետ համատեղ։ Մագնագետների ռիսկերի նվազեցման միջազգային նորն այս տարի հորդորել է անցկացնել հատկապես տարեցների հանդեպ ուշադրության ներքո։ Ճաշարանի վերաբացումը նույնպես նպատակ ունի մեծահասակների շրջանում նվազեցնելու աղետների ռիսկերի և սոցիալական խոցելիությունը։ Խոհանոցից օգտվում են Քանաքեր, Զեյթուն, Էրեբունի, Կենտրոն, Վարչական շրջանների սոցիալապես անապահով շուրջ 450 տարեցներ։ Օրական մեկ անգամ տրվող տաքսերնդից բացի նրանք օգտվում են նաև Հուսոտում բարեգործական կենտրոնի սոցիալական այլ ծառայություններից։ Սոցիալապես անապահով անժառանգ և հիվանդ տարեցների խնամքն իրականացվում է նրանց տներում։ Գտության խոհանոցը կգործի մինչև մայիս։ Երևանում այս ճաշարանը միակը չէ։ Մենք Երևան քաղաքում ունենք 16 բարեգործական ճաշարաններ և ոչ միայն քաղաքապետարանի աջակցությամբ է դա ամենակատարվում, նաև հասարակական կազմակերպությունների, ովքեր իրենց ցանկությունն են հայտնել և բարերարների կողմից։ Մեր համակարգում գործում է միայնակ տարեցների սոցիալական սպասարկման կենտրոն ՊՕԱԿ-ը, որը Երևան քաղաքում 1500 միայնակ տարեցների սպասարկում է իրականացնում տնային խնամք։ Ունենք նաև ծրագիր, որ ֆինանսավորում է Առաքելություն Հայաստան կազմակերպությունը, որը մարզերում արդեն 4200 տարեցների է այդպիսի ծառայություններ մացում, և իհարկե կան այս բարեգործական կազմակերպություններն ու հասարակական կազմակերպությունների կողմից իրականացվող ծրագրերը, որոնք արդեն ընդգրկում են մյուս շրջանակներին։ Բնականաբար մենք չեն կարող ասել, որ 100% բոլոր կարիքավորների խնդիրներն ապահովում ենք, բայց այդ ուղղությամբ աշխատանքները շարունակվում են։